Աշխատանքային օրն ենք սկսում առաջին լրատվականի ուղիղ եթերում ես Վալոդիա Մուշեղյանն եմ բարևս։ Երեք մահվան երկրորդ դեպքն է գրանցվել զինված ուժերում ժամը 11:30-ի սահմաններում պաշտպանության նախարարության զորամասի պահպանության տեղամասում հայտնաբերվել է ավագ լեյտենանտ Միքայել Դանիելյանի դին հրազենային վնասվածքով։ Դեպքի հանգամանքներն ամբողջովին պարզելու նպատակով ընդնանում է քննություն։ Ավելի վաղ մարտական դիրքում հայտնաբերվել էր պայմանագրային զինծառայող Կարեն Կարապետյանի դին հրազենային վնասվածքով, այս գործով ձերբակալվել էր ժամկետային զինծառայող։ Հունաստանի արտգործնախարարը ժամանել է Երևան, նկայցելի ծիծեռնակաբերդի ուշահամալիր հարգանքի տուրք մատուցելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Այսօր կայանել է Հունաստանի եւ Հայաստանի արտգործնախարարների հանդիպումը, որին կհետևի Արարատ Միրզոյանի եւ Յորգոս Գերապետրիտիսի համատեղ մամուլի ասուլիսը։ Անտոնցյան խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը ընդունել է Եվրոպական արտաքին գործողությունների ծառայության վարչության պետ Ժորի Դոմի ղեկավարած պատվիրակությանը։ Քարտուղարը ողջունել է պատվիրակության այցը Հայաստան եւ կարեւորել անվտանգության ոլորտում Հայաստան-Եվրամիություն համագործակցության զարգացումը։ Գրիգորյանը նշել է, որ Եվրամիության այդ համագործակցությունը նպաստում է տարածաշրջանում կայուն անվտանգային միջավայր ստեղծելուն։ Զրուցակիցներն անդրադարձ են կատարել խաղաղության եվրոպական գործիքակազմի միջոցով Հայաստանին աջակցություն ցուցաբերելու գործընթացի ընթացքին։ Հայաստանը հունվարի 4-ին պատասխանել է խաղաղության պայմանագրի վերաբերյալ Ադրբեջանի առաջարկներին, քաղաքագետ Սամվել Մելիքսեթյանը նշել է, թե խաղաղությունը կլինի ժամանակավոր, բոլոր խաղացողները աշխարհի քաոտիկ կոնֆլիկտների զարգացմանն են սպասում։ Ցավոք սրտի, հենց հիմնական հարցը այդ խաղաղության պայմանագրի հասնելը հիմա կարծես ամենադժվարինն է ու հակառակ կողմը առնվազն նույն ցանկությունը եւ նույն ձգտումը չունի, ինչ որ մենք, այսինքն Ադրբեջանը Հայաստանի կողմից սպառնալիք չի տեսնում իր խաղաղության ներքին, ինքը չի ակնկալում, որ Հայաստանը մոտակա ժամանակ սկսի պատերազմ, հետևաբար նա նաև ինչ որ հաստատքների անհրաժեշտություն չունի, որ գնա Հայաստանի հետ նման ինչ որ գործակների, հա, այստեղ ավելի շատ արտաքին ճնշումն է, որ ստիպում է Ադրբեջանին ինչ-որ քայլեր ձեռնարկել այդ ուղությամբ, ինքը ասել է բոլոր իր քաղաքական նպատակներին։ Հայաստանի համար այս խնդիրը ավելի կարևոր է, բայց մենք տեսնում ենք, որ աշխարհաքաղաքական այն միջավայրը, որը ստեղծվեց Ուկրաինայի պատերազմի հետ կապված, ինքը շատ անկանխատեսելի, շատ բարդ է եւ կարծես հենց այդ իրավիճակի փոփոխությունը արդյունքում ցույց կտա, ինչ նոր մոդել է ստեղծվելու, ինչպես որ դուք նշեցիք, մեր տարածաշրջանում ով է լինելու գլխավոր հեգեմոնը, ով է լինելու խաղի կանոններ թելադրողը եւ հետեւաբար նաեւ նոր կայունություն, նոր աշխարհակարգ կամ ինչ-որ ռեգիոնալ ստաբիլություն, հա, կայունություն ապահովողը։ Առաջում այդ հարցերը բոլորը հարցականով են։ Մենք տեսնում ենք տարբեր ջանքեր ռուսական կողմն է այդ ջանքերը դնում, փորձելով ամրապնդել իր ազդեցությունը կամ պահպանել իր ազդեցությունը այս տարածաշրջանում, ամերիկյան կողմն է փորձում, եվրոմիությունն է փորձում, իրանական կողմը ինչ որ փորձեր է կատարում, բայց դրանք բոլորը արդյունք չեն տալի առայժմ, եւ եթե շարունակեն նույն իներցիայով, իհարկե դա բավական անարդյունալ է ֆորմատը իմ կարծիքով։ Հայ-թուրքական կարգավորման հարցով հայկական կողմի հատուկ բանագնաց Ռուբեն Ռուբինյանն ու Միացյալ Նահանգների պետկարտուղարության Կովկասի բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Լուիս Բոնոն քննարկել են տարածաշրջանային անվտանգության ու կայունության հարցեր։ Մտքեր են փոխանակել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի վերաբերյալ, անդրադարձել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին։ Լուիս Բոնոն ավելի վաղ հանդիպել է արտգործնախարար Արարատ Միրզոյանին, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին։ Միացյալ Նահանգների դեսպանատունն ամփոփել է համանախագահի այցը, նշել թե ավագ խորհրդական Բոնոն հանդիպել է բարձրաստիճան պաշտոնյաների հետ, քննարկել հայ-ամերիկյան ընդլայնվող համագործակցություն, ինչպես նաև տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման ջանքերը։ Միացյալ Նահանգները կշարունակի իր ամուր աջակցությունն արժանապատիվ և տևական խաղաղություն հասնելու ջանքերին, ասված է դեսպանատան հաղորդագրության մեջ։ Ադրբեջանը կրկին ակտիվացրել այսպես կոչված Զանգեզուրի Միջանսկի վերաբերյալ խոսակցությունները, պահանջում է անխոչնդոտ անցում Նախիջևան առանց Մաքսային հսկողության։ Քաղաքագետ Էմիլ Օրդուխանյանը առաջին լրատվականի զրույցում նշել է, թե նոյեմբերի 9-ի փաստաթուղթ այլևս իրավական ուժ չունի և չի կարող որևէ հարց լուծել։ Նախ նշենք, որ դա ոչ միայն Ադրբեջանի պահանջն է, այլ նաև Ռուսաստանի և Թուրքիայի։ Մենք պետք է լավ հասկանանք, որ Ադրբեջանը մենակ
չի կարող տարածաշրջանում աշխարհաքաղաքական շահերի բովանդակ պահանջներ ներկայացնել։ Ադրբեջանը այս հարցում հատկանշական իմաստով ներկայացնում է առաջնահերթորեն Ռուսաստանի և Թուրքիայի շահերը, որովհետև Ադրբեջանը Նախիջևանի հետ ունեցել է ճանապարհ և ունի, որը անցնում է Իրանով, սակայն այն միջանցքը, որի մասին նրանք խոսում են, դրա իրական շահառուն Ռուսաստանի Դաշնությունը և Թուրքիան են։ Ուստի մենք պետք է Ադրբեջանի պահանջի տակ հասկանանք Ռուսաստանի և Թուրքիայի շահը, և մենք բազմաթիվ փաստեր ունենք, որ այս տարածաշրջանում մասնավորապես պայմանավորված ենթակառուցվածքների ապաշրջափակմամբ այս երեք պետությունների շահերը խիստ ներդաշնակ են։ Ինչ վերաբերում է Հայաստանի արձագանքին, Հայաստանը ամենաբարձր պաշտոնյաներից մինչև փորձագիտական նույնիսկ տիրույթ ոչ մեկ անգամ, եթե ոչ 100 և 1000 անգամներ կրկնել են, հաստատել են, որ Հայաստանի Հանրապետությունը չի պատրաստվում իր սուվերեն տարածքի հաշվին այլ պետությունների որևէ իր վերահսկողությունից դուրս որևէ երթուղի տրամադրել։ Հիմա իհարկե արձագանք եղել է, վստահաբար արձագանքներ էլի լինելու են, և մենք մեր դիրքորոշման մեջ անդատան ենք այս հարցում, որովհետև հասկանալի է, որ Հայաստանը չի կարող իր սուվերեն տարածքը որևէ կերպով զիջել։ Հիմա խնդիրը հետևյալն է, այստեղ իրականում վերահսկողության նկարտումն է, թե ով պետք է վերահսկի, և սա է պատճառը, որ Ադրբեջանը հաճախ դառնում է Ռուսաստանի խոսափողը, մեջ բերելով նոյեմբերի 9-10-ի հայտարարությունը և այն կետը, որով գրված էր, որ ռուսական, այսպես ասենք, համապատասխան ուժերը պետք է վերահսկողություն իրականացնեն, բայց քանի որ թե Ռուսաստանը և թե Ադրբեջանը լինելով այդ հայտարարության տորագրող կողմեր ամբողջությամբ ձախողել են և խեղաթյուրել են այդ հայտարարության բովանդակությունը, և այլևս ցավոք սրտի Արցախում որևէ հայ բնակիչ չի մնացել իրենց ներկայությամբ, սա նշանակում է, որ այդ հայտարարությունը գոյություն չունի, և որևէ կետի իմպլիմենտացման մասին խոսել ուղղակի տրամաբանական չէ։ Հայաստանում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեից հայտնել են, թե 2023-ի սեպտեմբերից դեկտեմբեր ամիսների ընթացքում շարունակել են աջակցել այն համայնքներին, որտեղ հյուրընկալվել են Ղարաբաղից տեղափոխված անձինք։ Մասամբ վերանորոգվել են Սյունիքի մարզի ներքին Խնձորեսկ, Խնածախ և Բարձրավան գյուղերի 3 բժշկական կենտրոնները և Արցվանիք համայնքի տարեցների խնամքի կենտրոնը, ավելի լավ աշխատանքային և կենցաղային պայմաններ ունենալու նպատակով։ Ռուսաստանի արտգործնախարարության առաջատար խմբի ղեկավար Սերգեյ Չիխինը Կապանի համայնքապետ Գևորգ Փարսյանի հետ քննարկել է Կապանում Ռուսաստանի գլխավոր հյուպատոսության բացման թեման։ Հայաստանը վճարել է զենքի գումարը, սակայն սպառազինություն չի ստացել։ Շաբաթներ առաջ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիկինը հայտարարել էր, թե ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում Հայաստանի և Ռուսաստանի միջև կնքված գրեթե բոլոր պայմանագրերը ավարտվել են ժամանակին և բարձր որակով։ Ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Մելքոնյան առաջին լրատվականի զրույցում նշել է, թե զենք միայն Աշա Կարապետյանը ստացել, նախկի պաշտպանության նախկին նախարարը, այն էլ մեկ դաշույն։ Մեր երկիրը մենք բոլորս էլ լավ գիտենք, որ զենք չենք ստացել մենք, այդ տարիների պայմանագրի կնքած օրվանից մինչև այս վերջերս մենք ոչ մի զենք չենք ստացել իրանցից, երբ որ դրա դիմաց մենք արդեն վճարել էինք գումարները, հիմա որ իրանք արդեն սկսել են արդեն շարժվել, բայց նաև իրանք ուրիշ երկրներից իրանց համարել են զենք հայթայթում, մենք չենք կարա մեղադրենք Ռուսաստանին, որտեղ Ռուսաստանը գտնվում է պատերազմի մեջ, և նույնիսկ Հյուսային Կորեայից են զենքերը, են սպառազինությունը, որ ինքը զենքի կարիք ունի, ստեղծել է 50-60 թվականներին է տվել, այնի նորից հետ աբերում, կամ ասենք ուրիշ տեղերից, ասենք զենքը հայթատում, որ ինքը իր խնդիրները ուկրաինական ճակատում հարց լուծի այնտեղ։
Ցեղասպանության կանխարգելման դեմքին ինստիտուտը խստորեն դատապարտում է իսրայելա-ավստրալացի գործարար Դենի Ռուբենշտեյնի հետ կապված զինված խմբավորումների վերջին դաժան հարձակումը արևելյան Երուսաղեմի հայկական թաղամասի վրա։ Մենք կրկնում ենք մեր նախորդ հայտարարության կոչը՝ պաշտպանելու հայկական թաղամասի մշակութային ժառանգությունը և հարգելու նրա բնակիչների կամքը, որոնք շարունակում են դիմադրել իրենց հողերի բռնի յուրացմանը, ասված է ինստիտուտի հայտարարության մեջ։ Լեմկին ինստիտուտը ընդգծել է, որ նման իրադարձությունները նպաստում են զանգվածային վայրագություններին և ցեղասպանությանը նպաստող միջավայրի ստեղծմանը։ Նշվում է, որ նման նախազգուշացումները կարևոր են հայերի դեմ հետագա էսկալացիան կանխելու համար։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Էդվարդ Ասարյան այցելել է երկրորդ բանակային կորպուս հանդիպել հրամանատարական կազմի հետ, Ասարյանն անդրադառնալով զորամիավորման ենթակա ստորաբաժանումներում տեղի ունեցած դեպք պատահարներին կարգադրել է անել ամեն հնարավորը պատշաճ քննություն անցկացնելու, հետևանքները պարզելու, հետագայում նմանօրինակ դեպքերը բացառելու համար։ Գլխավոր շտաբի պետը կարգադրել է մարտական հերթապահության ընթացքում խստագույնս հետևել կանոնադրային հարաբերություններին, պահպանել անվտանգության կանոնները, հետևողականորեն իրականացնել կարգապահության բարձրացման ուղղված բոլոր միջոցառումները։ Տեղի ունեցել հերթական անգամ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության իստ, որը վարել է Նիկոլ Փաշինյանը, ընդունվել է կուսակցության 2024 թվականի բյուջեն։ Հունվարի 1-ից ազգային անվտանգության ծառայության քնչական գլխավոր վարչության գործառույթները փոխանցվել են քնչական կոմիտեին ԱԾ, քնչական գլխավոր վարչության 47 հաստիկները փոխանցվել են քնչական կոմիտեին, որտեղ նոր վարչություն է ստեղծվել։ Հակակոռուպցիոն դատարանն այսօր քննելու է Գագիկ Ծառուկյանի դստեր, Ռոզա Ծառուկյանի և Կարապետ Գուլոյանի ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագազման պահանջը։ Դատախազությունից հայտնում են, թե շուրջ 2 տարի տևած դատաքննությունից հետո մասնակի բավարարվել է դատախազության պահանջը Գեղարքունիքի մարզի ընդհանուր իրավացության դատարանի դատավորի պաշտոնը զբաղեցրած անձը, մեղավոր է ճանաչվել առանձնապես խոշոր չափերով խարդախություն կատարելու մեջ, դատապարտվելով ազատազրկման 4 տարի ժամկետով։ Հայաստանյան բանկերում և փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքն ամփոփ է, 1 դոլարը գնում են առավելագույնը 404 դրամով, վաճառում 409, 1 եվրոյի արքը 441 դրամ է, վաճառքը 455, ռուսական 1 ռուբլին գնում են 4 դրամ 46 լումայով, վաճառում 4 դրամ 75 լումայով։ Իսկ այս ընթացքում առաջարկում եմ բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերը կիմանաք առաջինը և կօգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել։Պաշտոնական Բաքուն հաստատել է, որ Ադրբեջանում ֆրանսիացի գործարար է ձերբակալվել լրտեսության կասկածանքով։ Ֆրանսիայում Ադրբեջանի դեսպան Լեյլա Աբդուլայևան ասել է, որ ձերբակալվածը Մարտին Ռայանն է, որը նախնական կալանքի տակ է 4 ամսով։ Փարիզի և Բաքվի միջև կապերը սրվել են վերջին ամիսներին՝ Լեռնային Ղարաբաղի դեմ Բաքվի ռազմական հարձակումից ու Ղարաբաղի հայաթափումից հետո։ Թուրքիայի նախագահի աշխատակազմից հայտնել են, թե Ռուսաստանի և Թուրքիայի նախագահներ Պուտինի և Էրդողանի հանդիպումը մշակվում է, մասնակիցները մանրամասները համաձայնեցնում են դիվանագիտական խողովակներով։ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը Ղրղստանում հանդիպել է նախագահ Սադիր Ժապարովի հետ, կողմերը քննարկել են երկկողմ և տարածաշրջանային հարցեր։ Այսօր Ֆիդանը կմեկնի Տաջիկստան, որտեղ տեղի կունենա մտքերի փոխանակում տարածաշրջանային և միջազգային օրակարգի հարցերի շուրջ, քննարկվել է նաև Անկարայի և Դուշանբեի միջև հարաբերությունների զարգացումը։ Թուրքիայի հարավարևելքում Կահրաման Մարաշ նահանգում 4.1 մագնիտուդով երկրաշարժ է տեղի ունեցել։ Ստորգետնյա ցնցումները գրանցվել են Նուրհակի շրջանում։ Իրանի և Ռուսաստանի արտգործնախարարներ Հոսեյն Ամիր Աբդուլահյանը և Սերգեյ Լավրովը մտքեր են փոխանակել մերձավոր արևելյան և միջազգային հարցերի շուրջ։ Տեղի ունեցել մտքերի գաղտնի փոխանակում փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող մերձավոր արևելյան և միջազգային հարցերի շուրջ ներառյալ իրավիճակը Գազայի հատվածում և շրջակայքում, ինչպես նաև Կարմիր ծովում։ Վրաստանում այսօր տիշող վրացական երազան կուսակցության պատվավոր նախագահի պաշտոնը ստանձնած Բիզինա Իվանիշվիլին կկարողանա Վրաստանի վարչապետի թեկնածու առաջադրվել առաջիկայում։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին կարծում է, որ Վրաստանը մեկ թշնամի ունի, և դա Ռուսաստանն է։
Պետքարտուարը Անթոնի Բլինքենը Թել Ավիվում հանդիպել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուին։ Բլինքենը Իսրայելում բանակցություններ է վարում տարածաշրջանի արաբական երկրներ այցելությունից հետո։ Ըստ Ռոյթերզի, Պետքարտուարն Իսրայելի առաջնորդներին փոխանցել է, որ դեռ շանս կա կարգավորելու հարաբերությունները հարևան արաբական երկրների հետ, եթե Իսրայելը ճանապարհ բացի Պաղեստինի կեն սունակ պետության ստեղծելու համար։ Արտադատության միջազգային դատարանը հունվարի 11-ից 12-ին լսումներ է անցկացնելու Հարավային Աֆրիկայի կողմից ներկայացված հայցի գործով, որը Իսրայելին մեղադրում է Գազայի հատվածում ցեղասպանություն իրականացնելու մեջ եւ պահանջում անապաղ դադարեցնել ռազմական արշավը։ Միջազգային դատարանի 15 դատավորների կազմը ընդլայնվելու է Իսրայելի եւ Հարավային Աֆրիկայի կողմից ներկայացված մեկական դատավորներով։ Ֆրանսիայի նախագահի գրասենյակը հայտնել է, որ Էմանուել Մակրոնը վարչապետի պաշտոնը առաջարկել է 34-ամյա Գաբրիել Ատային։ Նա կլինի Ֆրանսիայի ամենաերիտասարդ վարչապետը։ Ատալն անցած տարվա ամռանը նշանակվել էր կրթության նախարար, երեկ Մակրոնը նրա հետ աշխատանքային նախաճաշ է ունեցել, քննարկելով նոր վարչապետի անելիքները։ Ռուսաստանի իշխանությունները պատրաստվում են չեղարկել առաջիկա նախագահական ընտրությունների քվեարկությունը ոչ բարեկամական երկրներում տեղակայված ռուսական հյուպատոսարաններում։ Վերջնական որոշում դեռ կայացված չէ։ Եվ թողարկումը ամփոփենք մարզական լուրով։ Հայաստանի հունարոմյական ոչի մշամարտի հավաքականը սկսել է 2024-ի առաջին ուսումնամարզական հավաքը, որը կտևի 14 օր։ Հավաքին են միացել նաև Լեհաստանի և Էստոնիայի ընտրանիները։ Մեր ըմբիշները պատրաստվում են փետրվարի 12-ից 18-ը Ռումինիայի մայրաքաղաք Բուխարեստում կայանալիք Եվրոպայի առաջնությանը։ Այսքան էին զարգացումները այժմի համար, շարունակեք հետևել առաջին լրատվականի աշխատանքին։